Ճիճու, կուկուրուզ։ Իսկ ո՞րն է ավելի։ Օրինակ կուկուրուզը խոշոր ձկի համար է լավ։ Իմը կուկուրուզը։ Սազան, կարպ, բելիամուր, թափով են։ Իսկ ճիճուն կարաս, փոքր ժառիտի ձկ, ձկների համար է, էլի։ Ուսակեր ձկներին կուկուրուզ, մսակերներին։ Այստեղ մեր օպերատորն է մի ամ հարց ունի, հələ հնչեցու։ Իսկ ո՞րն է ավելի համով։ Համով։ Ճիճուն թե կուկուրուզը։ Եթե ժառիտի ձուկը կարասն է համով։ Իսկ եթե դուխովկա դնելու սազան, խոշոր ձկները իհարկե։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր ուղևորվում ենք դեպի Անձուտ գյուղ, ձկնորսական ակումբ, որտեղ մենք կունենանք շատ հետաքրքիր հյուրեր և վարպետ Սամվելը, որը ստաժավոր ձկնորս է, և երգիչ Վահագ Հրաշը։ Բարի լույս, կիրակի առավոտյան ինչ եմ անում, փոխանակ քնեմ, գնում եմ ձկնորսական ակումբ, հետաքրքիր հաղորդում ենք նկարելու ու փորձենք տեսնել կստացվի մեզ մոտ ձուկ բռնել ու ընդհանրապես ձկնորսություն անել, քանի որ առաջի անգամ եմ փորձելու, երբեք ձկնորսությամբ չեմ զբաղվել, երբեք չի հետաքրքրել, միգուցե այնքան հետաքրքիր լինի, որ հոբի դառնա։ Ուղևորվենք ու տեղում արդեն ծանոթացնենք, նայենք ով ինչ աստիճանի ձկնորս է ու ով ինչքան ձուկ կրնա բռնել։ Ինչևէ, փորձենք։ Սա էլ Արմանը դիմացից գնում է։ Սա էլ ես։ Մի խոսքով ցույց կտանք ձեզ հաղորդումը, ցույց կտանք հետաքրքիր մանրամասներ ձկնորսության մասին ու լավ ժամանակ կանցկացնենք։ Գնացինք։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք հասանք ձկնորսական ակումբ։ Ես ու Վահագը։ Այմ կուզեի մինչև հասնեինք արդեն ձուկ բռնելուն, մի փոքր ծանոթություն։ Վահագ Ռաշ։ Ինչի Վահագ Ռաշ։ Վահագն Ռուշենյան Աշոտի ամենապարզ լուծումը, երբ որ խումբ էինք բացել, պիտի համերգ տայինք, չգիտեինք ինչ անուն դնեինք, որոշեցինք դնել Վահագ Ռաշ, հենց այդ Ռուշենյան Աշոտին էլ օգտագործեցինք, անգլերեն էլ Ռաշ բառը բերինք դրեցինք, դարձավ Վահագ արագընթաց։ Գրեթե ամեն ինչով զբաղվում եմ, բացի նկարչությունից։ Հա, իրականում երաժշտությունը դե ինքը իմ հոգու հանգստության անկյունն է, մասնագիտությամբ ծրագրավորող եմ, երկրորդ մասնագիտությամբ հաշվապահ ու շատ-շատ հոբիներ ունեմ, սկսած հողագործությունից, սպորտից, դայվինգից, տարբեր։ Բացի ձկնորսությունից։ Հա, բացի ձկնորսություն։ Այս ձկնորսության չես եղել։ Ну, Չէ, ճիշտն ասած, մի անգամ փորձել եմ, բայց տենց ոչ մի արդյունքի չենք հասել։ Այսօր երևի փորձենք հələ, ну, Մեր բախտը այսօր մասնագետների օգնությամբ, մի հատ մասնագետ այնտեղ էլ կարելի մեր հյուրերից էլ մի հատ մոտենանք, նայենք, ինքը արդեն նստած է, քանի որ ստաժավոր ձկնորս է։ Ես այդ ուտելու պրոցեսն եմ սիրում, բռնելուց հետո։ Այդ պրոցեսը, այդ ձկնորսության մեջ ես այդ պրոցես կսիրեմ։ Բավական շատ ձկնորսներ կան։ Հա, ձկնորսական ակումբը ինքը նորով է հետաքրքիր, որովհետեւ միշտ հետաքրքիր ձկնորսներ կան։ միշտ շատ են ու նաև պարբերաբար կոնկուրսներ, միջոցառումներ ստեղ կազմակերպի, որ մրցեն մարդիկ, թե ով շատ ձուկ, ով ավելի հետաքրքիր ձուկ։ Հա, հետաքրքիր է։ Այ բուռն ընթացքի մեջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ գործ է դեք։ Հա։ Այսպես բաներ է կեղնի ձկնորսության վաղտ։ Արդեն գործի եք անցել փաստորեն։ Հա։ Ոնց են ասում, խփել է։ Խջջվել է, այս դեպքում խջջվել է։ Հա, խջջվել է։ Բանը։ Издержки, քսե, պրոֆեսիի։ Արվեց Սամվել։ Քոնն է։ Անում երկու բառով եք պատմեիք։ Ինչ պատմել։ Ձեր ձկնորսական կարիերայի մասին։ 10 տարեկանից ձկնորսությունով եմ զբաղվում։ Հիվանդացել եմ 10 տարեկանից։ Այո։ Ու չեմ ուզում լավանամ։ Իսկ հեչ ձուկ բռնել եք։ Իհարկե, կյանքիս ընթացքում շատ։ Փոքրից, կաններից մինչև լավ 4-5 կիլանոց։ Որովհետև նոր ճամփենք, կուկայինք ընդեղից ու խոսանք, ընդհանրապես ձուկ բռնած չկանք։ Ու չնայած Դոր համար է հենց բռնեցիք, դուք եք հիվանդնաք։ Հա։ Սկսեք հա։ Հայաստանում եք բռնել, թե։ Ռուսաստանից եմ սկսել, մինչև Հայաստան եմ Բայց եկել։ մեկ-մեկ վիդեոներ նայում էի, այն բանի ամերիկյան են, մարլին, բան ասես բռնում են, ասես երկար քթով։ Պապ տարավ։ Տարավը то есть բռնվավ։ Ասեցի, հա։ Կնայենք։ Ինչ կխոսա։ Հնարավոր է մի հատ մեզ հիմի բռնենք։ Բայց հեչ բան չի շարժվի։ Շարժվավ։ Դիգոր բռնվի ավելի ակտիվ Մեր աչքին չի շարժում։ Դե նյուանսները պապլավոկի դիք մենակ ձկնորսները Հա։ կտեսնի։ Դիք նշանակի որ դուք հələ չեք հիվանդցել ձկնորսությունով։ Մեզ մար պապլավոկ կայնած է։ Այո, մի հատ թափով ձուկ բռնեք, դու չեք հիվանդնաք։ Պրոցեսի մեջ է, Հա, կուտը չի կերել է։ բայց աչքիդ պոչով նայ։ Հələ ինչի ես հələ չեմ հիվանդցել, որովհետև նստից նայես կարող է 5 րոպե մեկ բռնվի, ասենք ես է հիվանդնամ էլի այդ բանը։ Բայց այդ էլ հետաքրքիր չի անի։ Այդ էլ հետաքրքիր չէ։ Որ անընդհատ Բայց որ հետ չեմ Ամենահետաքրքիրը բռնի։ գիտես որն է։ Ադրենալինը դուրս դու քաշես կը քեզի, ինքը իրան կքաշե, Հա։ կարտը կլորնակը, նախա դու աչքերդ կան կդառնա, Որ գիտես, սաչոկը բերեք, սաչոկը։ Անընդիկ սկանցուկ չպետք է անի։ Չէ։ Մենք էշտանք տարածքի հետ ծանոթանանք Վագի հետ։ Հենց այն որ Ֆեռար գոր եկավ ու գնաց։ Հենց եկավ Հենց կබավ զարկեց մի հատ մեծ ցենա։ Շարունակենք արդեն ծանոթությունը տարածքի հետ ու հանդիպինք Արմենին, ով ավելի մանրակրկիտ կներկայացնի տարածքը, որը ինքը զրոյից ստեղ ստեղծել է։ Ու հետո նաև ձուկ եք բռնենք։ Հա, էլի հուսով եմ։ Մասնագետների օգնությամբ ձուկ եք բռնենք, այդ բռնածը նաև կեպենք։ Հիմնական նպատակը այդ է, էլի, չէ՞։ Դե Արմենն է կայնած է։ Այն մարդը, ով որ զրոյից ստեղ սարքել է։ Մոտենանք Արմենին։ Բարև։ Հարազատ մարդկանց, Բարև ձեզ, բարև բարով ձեզ։ եք եկել, բարի գալուստ ձեզ։ Այսօր մեզ ձկնորսություն պետք է սովորացնեք։ Ճիշտ Իհարկե։ ձկնորսություն, համ էլ հաղորդման ժամանակ կնայեն մարդիկ կհասկանան ինչպես ճիշտ ձուկ բռնել։ Արմեն պրոֆեսիոնալ ձկնորս է։ Ուրեմն որպես հիմնադիր, սեփականատեր, սենց ասեմ, այս ամեն ինչի սկզբում դրված է հենց ձկնորսության սերը, բնության հետ կապը, դրա շնորհիվ այս ամեն ինչը ստեղծվել։ Բացի այդ, այդ ձկնորսության յուրահատկությունները շատ տարբեր են։ Ստեղ ձկնորսությունը կարելի է մոտենալ եւ սիրողական ձևով եւ պրոֆեսիոնալ, այսինքն պրոֆեսիոնալ ասելով ի նկատի ունենք եւ լճի մեծությունը, հա, որ ինքը կարող ես հեռու գցել, զաբրոս անել, սենց ռուսերեն տերմինոլոգիայով ասեմ, carp fishing անես, տարբեր ձկների տեսակներ կա, դրա շրջանակում կայանում է, պապլավոչնի լիճ կա, առանձին տարբեր չափերի, այսինքն դե սիրողականից սկսած, միջին ձկնորսությունից սկսած, ով գալիս է, բոլորին փորձում ենք սովորացնենք մեր չափով, բաց այդ ինչ բաներ կա, որը անգամ կարող միգուցե, որովհետև ինքը հա, ընթացքում նորամուծություններ անում ձկնորսության հետ, ավելի փորձառու ձկնորսների ենք դիմում, օգնում են, ամենակարևորը նրանումն է, որ Վահագն ջան, բոլորը պատրաստակամ են, որ իրենց գիտելիքը սովորացնեն սկսնակներին։ Այդ շատ կարևոր է, որովհետև ձկնորսները սիրում են վարակել իրենց նման մարդկանց, ու այդ վարակը շատ արդարացված է, սենց ասեմ, էլի։ Հա, քեզ այնպես որ հիվանդներին տեսանք հիմա դու այդ պրոցեսի մեջ ես, եղբայր։ Ես վարվեցանվել է ձկնորս, նոր սենց որ վարակը կսկսվի առաջ ձուկը բռնելուց։ Նու քանի որ Վահագն էլ ես էլ առաջի ձուկը չենք բռնել։ Ես իմ կյանքից դու շատ ես եկել այստեղ Արմանը նկարահանման, բայց չի բռնել։ Ինքը միշտ նկարահանման պրոցեսի մեջ ա եղել, բայց այսօր պետքա փորձենք անենք ու Աստված առաջ օրը փորձենք մեր էֆեկտիվ հավեսով հանգիստը կազմակերպենք, Վահագին փորձենք ձուկ բռնել սովորեցնենք, ձկնորսների հետ շփվենք, մի խոսքով ինչ ձկնորսության հետ կա կապ սովորելու, անելու, չգիտեմ, մնացածը ամեն ինչ փորձենք այսօր իրականացնենք, այդքան բան։ Сейчас так порыбачим. Глаза на лоб повылезут. Քան լիճ կա ընդհանուր։ Ընդհանուր Արման ջան, դիմացի լիճը տեսակ այնտեղ այն կողմից եկանք, հա, դա էլի Լողանի Պապլավոչնի լիճ է ինքը փոքր, սա փոքր, որտեղ այդտեղ ձուկ ենք աճեցնում, մեր, հա, այդ հատվածն է, այս լճերում էլ է աճում ձուկը, բայց այդտեղ մայրական կազմ ենք պահում, հա, որ հետո մեծանում է, տեղափոխում ենք մեծ լճեր, որ ձկնորսություն անեն ժողովուրդը։ Սա երկրորդն է, սա երրորդն է, ու սրա հետևը արդեն ամենամեծն է, մոտ 160 մետր երկարությունը, 110 լայնքով։ Ինքը մոտավորապես լինում է 16,000 քառակուսի մետր։ Հեկտար 6000 մետր ինքը է, այդ չափով, այսինքն ինչի համար շեշտադրում արեցի, որովհետև այս ինտերվալը, այս մեծությունը ինքը թույլ է տալի համ սիրողական ձկնորսությամբ զբաղվես, համ պրոֆեսիոնալ։ Այստեղ ինչ ունենք, մեր գործիքակազմը, սենց ձևակերպում ես ասեմ, ձկնորսական պարագաները։ Լավ է, հարուստ գործիքակազմ ունենք այստեղ։ Մենք փորձում ենք այս ձկնորսություն սովորացնենք ու դու բռնեցիր այդ մեծ ձուկը, դու արդեն քո մոտ այդ զգացողությունը, ցանկությունը ձկնորսություն հաճախ գալու մեծանալու է։ Իսկ կես կատակ հումորային սենց ձևով ասեմ, էսի հաշվեք, մի հատ մեծ կլինիկա է, հա, ոնց որ ես այս կլինիկայի տերը լինեմ, դու էլ դառնում ես իմ նոր պացիենտը։ Հա, չէ։ Արբեցանվել ինչ նորություն կա։ Սպասենք կա նորություն, մանդար-մունդար բաներ, սպասենք կը խոշոր ձգ էլի, նայենք երբ պիտի մոտիկնա։ Իսկ ինչ պատմություններ հետաքրքիր կա ձկնորսական ժամանակներից։ Ապեն կան պատմություններ կան, ճիշտ ու սխալ ու խաբե։ Սաղ ձկնորսները կդարම් խաբե բայ։ Կսե ձեռները կապեն կը ձկնորսի, որ ցույց չտա է ինչ խե ամեն օր, կսե օրս արև ատմներս կանեին։ Այ, աչքի մասին լսել էի, բայց ադամների չէ։ Լավ, տեսար։ Թռավ։ Բդիկ մեր վրա կխնդա էլի, հա։ Ասենք նայեք, ես կգնամ թռնի, բայց չբռնվի։ Հա, այդպես է։ Ամենակարևորը այս լռությունը, այս բնության հետ շատ լավ է էլի, որ մարդը հանգստանա հոգով, ուղեղով, մտքերով, հանգստանաս ձուկ բռնելուց։ Մի համ բժիշկ ունեի, կսեր, խո չես նեղվի, որ չես բռնե, կսեի, չէ, հանգստանա, կսե, ուրեմն գնա, լավ բան է, որ չես նեղվի, ուրեմն գնա հանգստացի։ Չէ, օրինակ, ես կնեղվեի, հələ որ չեմ բռնի։ Իմ փոքր աղբերս էր այդպես, կարտը շպրտեր, էս ինչ է, ձուկ չկա։ Հա, կա այդպես բան։ Բդիկ ձկնորս չէ էլի, կուզե շատ բռնե, բայց դե շատ բռնելով չէ։ Շատ հետաքրքիր մասնագիտական գլխարկ ունի։ Զապաս պապլավոկներով։ Ինքը կեղն է որ։ 40 տարի ձկնորսությունից հետո այդպես արդեն մասնագիտական գլխարկներով ձկնորսները ման կան։ Հա։ Սպասենք։ Ջահել ջուհուլներ են, բեյսբոլ կեկով կու գան ձգի։ Իսկ սենք Գյումրվա գլխարկով սենք, այն որ вообще ձկնորս չես ասել։ Ահ, կա այդպես բան։ Սպասենք խոշոր ձկներին։ Հա։ Սպասենք։ Ամեն ինչ երել ենք, որ խոշոր ձուկ կեղնի։ Նայենք, կեղնի, թե չէ։ Աստված առաջ։ Վահագն ջան, էս հավաքեցինք արդեն։ Սա պոպ-ապ է կոչվում, ու բոյլ կա, պոպ-ապ կա, ինքը խայծերն են։ Սա էլ կերամանն է, հիմա նայեք, էսի դրա համար եմ էլի ասում, մենք սիրողական մոտեցում ենք հիմա բանանում։ Պրոֆեսիոնալ կան ձկնորսներ, որոնք կողքից մենք գնանք այցելենք ընթացքում իրանց ձկնորսական Կարթերը կտեսնենք։ Կարթերը կտեսնենք ու իրանց բռնելու ձևերը։ Կերերը տարբեր տեսակի կան։ Ստեղ նայեք, ժմեխ է, ձկնորսները էլի գիտեն։ Ինքը ժմեխ ռուսերեն բառը, մակուխա ժմեխ, ինքը արևածաղկի ճզմված բանն է։ Հա, ժմեխ։ Հա։ Ժմեխ է, կուկուրուզի բանը, կուկուրուզնի մուկը, ալյուրը հետը խառնած, մի քանի տեսակի կերեր կա, ու պլյուս իրանք քաղցր մեղրի հոտ, իրանք կարա տարբեր կլուբնիշնի արամատներ են օգտագործում, վանիլնի ու լիքը, հիմա չթվարկեմ։ Նայ, հիմա ինքը սենց իրա որ անում ես, անում ես շատ ջրիկ չես անում, միջին կարգի, սա կերը։ Ինքը անենց արած էս կերի իր հատկությունը, բացի իր համը, հոտը, այդ բացելու ջրով իրան, հա, բացելու, որ ինքը կպչողականություն ապահովի, նաև որ իջնի ջրի հատակը ինքը արդեն իջնելու ժամանակ ինքը քանդվի, փշրվի, թափվի, ինքը չի մնում սրա վրա։ Մատը դրինք, ստե ամուր պահենք, բացինք։ Հիմա նայ, ստե ունենք երեք հատ արդեն գցել են, չէ՞, երկու հատ է, հիմա սրա վրա արդեն ցուցադրական ենք անում։ Դե մենք արդեն նախապես արել ենք։ Նայ, ստեղ թելը աջ ձախ ունենք, հիմա մենք որպես ղեկ պետքա մեջտեղը գցենք, որ թելերին չխանգարենք, նայ։ Всё, գնաց ընկավ ինքը։ Հիմա փակեցինք սեկրետը իրա, հավաքում ես իրան։ Դնում ես իրան սիգնալիզատորի վրա։ Всё։ Հիմա սպասում ենք ամենահետաքրքիր պրոցես սկսվավ, որ մեր խայծի սպասենք։ Սպասենք, հա։ Այս ձկնորսությունը, այդ որ ասում ենք թերապիա, այս ամեն ինչը, այդ սպասողական այդ ֆակտը, նա որ քեզ հանգստացնում։ Իսկ ընթացքում ինչով են զբաղվում ձկնորսները։ Ձկնորսները կկարտան, Վահագ ջան, տարբեր բաներով, գարեջուր խմելով։ Ամենասիրած զբաղմունքը, որ այդ ժամանակը իրենց սպասողական ներվերը հանգստացնում է, արևածաղիկ կեղևազրկելով։ Հո։ Արևածաղիկ կեղևազրկելով։ Հետաքրքիր թարգմանություն է։ Սիմուշկա չրտել ժողովուրդ ջան։ Արևածաղիկ կեղևազրկել։ Գրական ճիշտ բնութագիրն է, կերևա զրկել։ Ձուկը հանեք նոր, որ բացեք։ Փախա, վայ քո արա։ Հակոբ ջան, մինչև կսպասենք ձգի բռնվելուն, նաև մեր բառով խոսենք, նաև ներկայացնենք մարդկանց այդ նոր պրոյեկտը, որը սկսել ենք։ Հա։ Այդ պրոյեկտի մասին կպատմեիր։ Սիրելի հանդիսատես, Armount TV-ի Արման Մազմանյանի հետ համատեղ հետաքրքիր նախագիծ ենք անում, արդեն 2 եթեր ունենք, կոչվում է Unique Profiles կամ ուրույն անհատներ, որտեղ ամեն հաղորդման շրջանակներում այցելելու ենք հետաքրքիր մարդկանց, հետաքրքիր անհատների, ովքեր իրենց գործի մեջ ուրույն են, Unique Profiles, այսինքն իրենք չեն կրկնվում, իրենց արած գործը իրանք շատ սիրում են, ու մենք ներկայացնելու ենք այդ հաղորդման շրջանակներում հենց այդ մարդկանց։ Նաև դուք կարող եք նշել այդպիսի մարդկանց, մենք կքննարկենք, կնայենք արդյոք համապատասխանում է տվյալ անձը, հենց անձին ենք մենք անդրադառնալու իր բիզնեսով, իր աշխատանքով հանդերձ։ Դա պարտադիր չի գումար աշխատելու համար, օրինակ մեկի համար դա կարող է հոբի լինել, բայց ինքը յուրահատուկ է իր գործի մեջ։ Ու այդ մարդկանց նկարելու ենք, այդ մարդկանց ներկայացնելու ենք, ձեզ ներկայացնելու ենք, հետո արդեն եթերի տեսքով։ Արման, ինչ կարծիք ես, ինչ ձուկ ենք բռնելու։ Թե դու էլ ինձնից բեթար չես տարբերում ձկի տեսակները։ Իմ համար բոլորը բան են, կամ հեն կողակ, չէ, իշխանին տարբերում եմ։ Հա, չէ, տարբերել եք, օպերատորը նշում է իշխան, բայց իշխանին տարբերում եմ գոնե, սիգից։ Մեր օպերատորները շատ կարծացած օպերատորներ են, իրանք ձկի տեսակները տարի։ Ես գիտեմ կարասիկը, ամենատարածված, ամենափոքր, ամենաանհետաքրքիր ձուկն է, չէ, երևի կարասը։ Այսպես ձուկեր տեսա։ Այսպես, այսպես ձուկեր։ Նեշտանք նայենք վարպետ Սամվելը, որ է հասել, ինչ նորություն ունի։ Վարպետ Սամվել։ Ինչ նորություններ ունենք։ Մենք կարասիկ թե я։ Անես հետք են։ Որ աս հետք է։ Այդ թելից քաշե։ Ես տարվա առաջի օրվա համար հեչ վատ չէ էլի։ Այս տարի առաջի օրն էր փաստորեն։ Հա։ Լավ չէ։ Լավ է։ Շատ լավ։ Նո հաշվի առնենք, որ մենք հեչ բան չենք բռնե։ Նոր այդ համեմատած կարող ես լիճը փոքր կարասիններ լիճներ։ Չէ, կակա, ստեղից լավ մեծ ձկներ բռնել եմ։ Բայց դե ամառ է, էլի։ Հələ ջուրն էլ է սառը։ Ասենք լավ չի տակցե, էլի որ լավ ձուկ խաղա։ Սաղ մեծ ձկներ նոր սաղ բռնեին, ուր կհասնեին։ Ձուկ չէր մնա։ Մեր կարտը այսօր ձուկ չբռնեց, բայց նորմալ է։ Շատ ձկներ տեսանք։ Ես սովոր էի, ես քանի որ ձկնորս չեմ, նոր փորձ է չեմ ենե հələ պրոֆեսիոնալ դառնալու ձկնորս։ Բայց կարևորը տեսանք, տեսանք, ինչպես են բռնել։ Բռնեցին։ Ու խորովածն էլ շատ համով էր։ Այ ձկնորսության կարելի է գալ իմն խորովածի համար։ Ժամը իմանանք, երբ են վերջացնում ձկնորսները։ Մենք խորովածի ժամանակ կարանք գանք մյուս անգամ։ Այդ առումով մենք շատ լավ ձկնորսություն կենենք, շատ լավ ձկնորս ենք։ Այսօրվա համար էլ երևի Հա, մինչ մյուս ձկնորսություն։ Մյուս ձկնորսություն։ Բլը կեղնի մի օրում, երբ որ մենք առաջի ձուկը կբռնենք Սամվելի սաց։ Չէ, կարևորը չէ, հիվանդանք։ Լավ կողմն է կա, չէ, դեռ չհիվանդանք էլ, բայց հույս ունենանք, հույս ունենանք։ Հաջողություն։ Հաջողություն։